Şartlar gidi, sonra generaller şartlar. İrenç partakanutyunları yev bana kazmakerpeli, vera kazmakerpeli şat kar zamanak vaxıntıydı. Օրվա իշխանությունները գլխավոր շտաբի այս հայտարարությունը համարում են քաղաքական պահանջ, այսինքն ստույցն դրան տալիս են քաղաքական իրավապահ։ Արդյոք պետության համար ճգնաժամային այս իրավիճակում բանակը իրավունք ունի մտահոգություն հայտնել, դա ստույցն հայտարարություն էր ընդամենը, բայց դրան բարբերաբար տրվում է քաղաքական երակ։ Ես մի բան կասեմ։ Մեր ազգի, մեր պետականության անվտանգության համար առաջին եւ գլխավոր երաշխավորը բանակն է։ Մեր գոյության գլխավոր գրավականը բանակն է։ Ուստի եւ մնացած հարցերը այն ինչ որ որակումներ տալիս են նրանք։ Քաղաքական որակավորումներ կտան, թե այլ որակավորումներ, դա սին բաներ են, սին խոսքեր են, միտված են բանակը քանդելու։ Սա է իմ կարծիքը։ Բանակը պետք է լինի, բանակը պետք է ուժեղ լինի, միշտ բոլոր ժամանակներում, բոլոր երկրների, բոլոր ժողովրդների մոտ իրենց ինքնապաշտպանությունը, իրենց ֆիզիկական անվտանգության երաշխավորը եղել է բանակը։ Որ ազգին, որ ժողովրդներին ուզում եք վերցնել, որ պետություններին ուզում եք վերցնել։ Թուլության մեջ գտնել սեփական գոյության, այսպես ասած, հնարավորությունը, դա թույլերի կարծիք է։ Ուժեղները միշտ մտածում են ուժեղ բանակ ունենալու մասին։ Հավասիկ մենք 30 տարվա ընթացքում տեսանք մեր հաղթանակները ուժի, ուժեղության դրսևորումներ։ Եվ հաղթեցինք 30 տարվա մեջ։ Սակայն ապազգային, ապաշնոր այլ ծրագրերով, այլ պետությունների հետախուզությունների, այսպես ասած, ուղղորդմամբ շարժվող իշխանությունները այս Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ բերեցին, այսպես ասած, բանակի համընդհանուր մեր ժողովրդի պարտության հիասթափության, բայց չի նշանակում, որ մենք պետք է ուրեմն նայենք, թե ինչ են ասում այսօրվա իշխանությունները եւ մտածենք, որ մենք բանակ չպետք է ունենանք կամ մեր բանակը թույլ պետք է լինի եւ մեր թուլության մեջ պետք է լինի մեր գոյության երաշխավորությունը։